Բարի լույս։ Մենք դուռը բացել ենք։ Այ Ալեքս։ Սառն ա, ցուրտ ա, արի ստի ազիզ ջան, արի որ կոֆե խմենք, արի։ Արի դուռը փակի։ Մեր մոտ 9:30 ա։ Բա իջացրու բոլորի տիսրտը։ Այ, այս քաղցրավենիքն եմ հյուրասիրում։ Շորիդ վրա փոշին, զգույշ բան չլինի։ Փաստորեն բացահայտել եմ, որ Ալեքսն էլ ա Ռախաթ լոխուն սիրում։ Ուրախանում եմ։ Բնավորությունով ինձ ա գցել այդ բաներով փաստորեն։ Այ չգիտեմ, կարծեմ մարմալատ ա սիրել։ Վախտին էլ եկա։ Կոֆես ասում էր. «Արի հա, արի, արի հա, արի»։ Ու էտա եկա։ Օխ, արի։ Այս էլեկտրականով եփած ա։ Էլի նման ա։ Մեր տղուս три в одном-ն եմ եփում, բայց ստացվում ա, որ մի պաչկեն երկու անգամ եփելը ավելի ճիշտ ա ու թույլ, որ շատ չակտիվացնի, հա։ Այս տնենք եփվի։ Հետո մենք կգնանք իրար հետ մի-մի բաժակ կոֆե խմենք։ Օխ, այ։ Կոֆե, կոֆե։ Մինչև կեփի ես հիմա կխմեմ։ Երևի թե։ Ինչ կասեք։ Ալեքս ջան։ Ջան։ Գրել եմ, որ եփի։ Գիտեմ, գիտեմ, բարի օր, եկա։ Հա, Ալեքս։ Չեմ ասում, հա, Հա, ապրես, ապրես։ Մենք արդեն կես բառից իրար հասկանում ենք։ Երեկ լավ բան ա եղել մեր մեջ, ոնց են ասում, տուր ու դմփոց, էս կես կատակով, կես լրջով, բայց թե դա ինչ անեմ, սիրելի հետևորդներ, ուզում էր դուրս գայինք, ես էլ եմ, որ ոտքերымս էլ ոչ մի կապլի ուժ չունեի։ Բայց այսօր պարապմունքներից հետո պարտադիր գնում ենք, չէ՞, սրտիկս։ Հա, լամաջո, չէ՞։ Հա։ Տղուս սիրտը լամաջո ա ուզում, չգիտեմ որտեղից, որտեղ, երեկ հորն էլ ասում։ Տրանսպորտով կգնանք, մա։ Հա, բա էլ ուրիշ ինչով։ Ոչ, չեմ գնայինք, համա, տրանսպորտով Հա։ կգնանք։ Տաքսով գնալով անիմաստ ա, Ալեքս Որովհետև ջան։ Տաքսիների մեջ պրոբկա ա։ Ոչ թե պրոբկա ա, մենք տրանսպորտից կարող ենք օգտվենք։ Կօգտվենք, հա, կօգտվենք։ Տաքսով գնանք, թե տրանսպորտով, մեկա պրոբկեն նույնն ա, Չէ, Ալեքս ջան։ Չէ, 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 տրանսպորտով վեր գնանք։ 26 Ինքը թրթռում ա, որ տրանսպորտով գնանք, որ ինքն իրա քարտը օգտագործի, իրան լավ զգա։ 59 չեմ ուզում, ոնց պիտի ամրացնի, 70 թե ոնց։ Թող կոֆե խմենք։ Երեկ համառ պայքար եղավ, պահ կար, որ կոտրում էր, համարյա վեր էի կենում գնամ, հետո ասի, չէ, այն որ ասում ա, տղամարդ եմ, խոսքիս տերն եմ, բերել սկզբունքով առաջ գնամ։ Վերջի վարյան տեսավ, որ չի իլնում, գիտի, որ լացի հունից դուրս կգամ, էնա լավ էր, ասում եմ, հո դու աղջիկ չես, իմաստը ո՞րն ա։ Հիմի այսօր կգնանք, երեկ սաղոր մնացել ենք սենյակում, սիրելի հետևորդներ, իմ համար որ լավ էր, իր համար չէ։ Բայց թե մենք էլ ենք մարդ, մենք ծնողներս էլ պետք ա մի քիչ կամաց-կամաց սկսենք մեզ գնահատելը ինչի՞ չէ, նաև սիրելն էլ, խի մենակ գնահատելը։ Սիրելի հետևորդներս, հիմա իմ համար երեկ է դա, ինչ եփել, այսօրի հարց է, այսօր ինձ չի հետաքրքրում, եփած ճաշ ունեմ, պլյուս դրան էլ որ գնանք լահմաջո ուտելու, էլ ինչ, հերիք ա այդքանը, ինչ կա չկա։ Մամա, հետագ ուտենք ու հետ կգանք տրանսպորտով։ Ես 24-ով չեմ ուզում, որովհետև 24-ին մեծ պռոբկա կլինի։ Այդքան չեմ ուզում։ Էդ ինչ որ քաշեցինք, էդ ինչ որ քաշեցինք էն անգամ, վայ, ես այն որ երեկ իրոք լիարժեք հանգստացա։ Դրանից հետո իմ համար, որ ասեմ, պառկած էի իրիկվա կողմեր, մեկ էլ նայեմ, ինձ զանգում ա Նազելին, բլոգեր Նազելին, Անահիտ, էս ուր ես, ծիծաղում եմ, հասկացա, որ եկել ա Ստեփանավան հաստատ, ոնց նկատել եմ, ինքը համ ձմեռն ա գալիս, համ ամառը, դե բարունը քաշում ա քուրեր են, գիտեք, ասել եմ, գնացել եմ Գոհարի մոտ, համով տորթերի տուն ունի, դե կոֆեն վերջն ա, լավն ա շատ։ Ասում եմ, տանը չեմ։ Բա, ասում ա, փաստորեն էս անգամ էլ չստացվեց։ Ասում եմ, փաստորեն, փաստորեն էս անգամ էլ չստացվեց, որովհետև մենք էլ մեր գործերով ենք, դու քո գործով ես, մենք էլ մեր, կես կատակ, կես լրջով, մի խոսքով։ Ջերմուկ էլ, երբ որ ես գնացի, եղավ նենց հետաքրքիր էր, իմ համար մի քիչ էլ անսպասելի, մի գրառում էի ստացել, որ ոնց էր գրել, չեմ հիշի ոնց էր գրել, գրառում անողը, անունն էլ չեմ հիշում, հազար ներողություն, գրել էին, որ ես քեզանից հիասթափվեցի, որ դու Նազելին չտեսար։ Պահի տակ իրոք զարմացա, ախր ես հո շրջագայության չէի գնացել։ Կոնկրետ մենք գնացել էինք բուժման, այդ վախտը էլ ծնկներս ահավոր էր ցավում, հլա հիմի գոնե մի քիչ դեղ ու դարման արի, ցավը մեղմացել ա, Աստծուն փառք։ Ու մտածում էի, մեկ ասի անտեսեմ, չպատասխանեմ, ծաղիկ-մաղիկ դնեմ, մարդու սիրտը փափկի, հետո ասի, չէ, սա այն դեպք չի։ Սիրուն պատասխանեցի, ասի, բանա, կներեք, որ ես իմ երեխուն բուժման եմ բերել, ես էլ հետս, հո մենք չենք եկել ման գալու, ուրիշ բան ա գաս ման գալու, հա, Նորավանք էլ գնացել էի, ես մենակ չէի տաքսի վարձել, որ փառք Աստծու, վարորդը սպասեր, իրա գումարը կստանար, իմ հետ երկու կին կային, ու ոնց որ դուր չէր գա, էլի, ինչ ա նշանակում։ Դրա համար հասկացողը հասկանում ա, այդ մի հատիկ գրառումն էր։ Ու հիմի էլ պատկերացնում եմ հեսա, որ ինչեր կլինի, մեկ ա սիրում են, հաստատվեն, ասեն, խոսան, իր էջում մեկ-մեկ էլ նման։ Լավ, տեղը տեղին իմ սիրելի հետևորդները գալիս ասում են, այ Անահիտ, էն ինչ են գրում, վայ թող գրեն։ Հիմնական գրողի մասին շուտով մի հատ հետաքրքիր տեսանյութ կլինի, սիրելի հետևորդներ ջան։ Չէի ուզում էտա պահն եկավ ասեցի։ Մի խոսքով անցնենք առաջ։ Փառք Աստծու, ես, հա, ու այդ գրառում անողը, որ պատասխանել էի, բան, գրել էր, ես քեզանից ատպիսկա արեցի, ես էլ գրել էի Աստծուն փառք, համացանցը մեծ ա, ում սիրում եք, նրան էլ պատպիսած եղեք, ավել պակաս ձեր գործն ա, ես ոնց են ասում, ստիպելու, պարտադրելու ոչինչ չունեմ։ Ես էլ ունեմ իմ սիրած մարդիկ, իմ սիրած, ինչի՞ չէ, նաև բլոգերները, սովորական սաղս էլ մարդ ենք ու ոնց են ասում, պարտադրելու ոչինչ չկա, էլի։ Բայց Ալեքս, լա գնա տես ջուրը տեփում ա։ Ջուր։ Ջուրը դրել եմ, որ եռա ազիզ ջան։ Գնում եմ տենամ։ Ահա։ Ու փառք Աստծո։ Շփվում ենք, ում հետ ստացվում ա, ում հետ էլ չի ստացվում, հեռախոսի շփումը կա ու կա, փառք Աստծո։ Ոնց են ասում, մարդու մտքում որտեղ լինի, բջջում էլ եղ կլինի։ Այսինքն, այս դեպքում այն, որ իմ ու իրա սրտում եթե տեղ լինի, Ոնց որ ջուր է։ Այդ ման սիրուն հապի հետ ճիշտ է։ Այսինքն, այս դեպքում, եթե չեմ սիրում, որ ավել վառում ա, գիտեք, չէ, այս պլիտը վատ եմ զգում, որովհետև իմ տանը տենց չէի անի։ Սիրելի հետևորդներ ջան։ Տանենք Ալեքսիս կոֆեն էլ եփենք, բայց թույլի վրա, որ այն օրը այս անգամ ունենք նաև էրգոթերապիստ, ով իրա հետ աշխատում ա, ու երեկ как раз հարցրի կոֆեի մասին, դե ես տված չեմ, չգիտեմ։ Ասում ա ինքը ակտիվություն ա բերում, ասում ա տակից էլ մեր պոնչոն ակտիվ ա, էլի։ Հա, սուրբիկս, բոթասներդ առաջ բեր, որ խմես ու թռնես։ Կառայինը։ Շուտ-շուտ պարապ ենք, որ գնալու ենք։ Վրեժ պապիկից զգուշանանք, հա։ Բեր բոթասներդ։ Հետո ընկերանի մոտ, չէ՞։ Հա։ Հա, մի այնպես, որ չի լինում շփվել, հլա որ դեմ առ դեմ, սիրելի հետևորդներ։ Աստծուն փառք, հա, լցնում եմ։ Չկա, չէ՞, կոֆե, թե կա։ Կա, կա, որ հատնի, ես քեզ կասեմ, ինձ կհիշացնես։ Ոնց լինի, մի օր էլ կհանդիպենք։ Բոթասները։ Բոթասները թող մնա, էլի։ Էլի լավից վատից։ Էս սապոգ վերա, ես գցում եմ ախ։ Ինչը։ Մի բան ասեմ, ինչ է, ինչ է շղայնանա։ Էդ ի՞նչն է։ Լեթուսից յարդից է։ Ոչինչ, տար գցի աղբը։ Առ էս էլ տար աղբը։ Կամ լավ չէ, սա թող վրեն մնա։ Դու լցրու ես Հա, միջակը։ գնա։ Բարուս։ Օրհնեմ ես քեզ, Ալեքս, ինչքան ա շնորհքով իմ երեխան։ Ուշադիր։ Ես չեմ հասկանում, խոնավությունը տվեց, թե լավը չէր այս կոֆեն։ Յա։ Սպասեք հələ։ Մի հատ հասկանանք։ Հետո ընկերանի մոտ եմ գնա։ Դավիթի։ Չէ, ընկերանի բա մոտ։ Անի մոտ էլ այնա կգնաս ու կգաս շուտ-շուտ կհագնվես, որ գնանք։ Անի մոտ կգնամ, Կարայի մոտ դուրս կգամ, չէ՞։ Արի, արի դուռը փակի, հա։ Չէ, մա։ Չէ։ Չէ, մա։ Ալեքս, տեսավ, երեկ ընկերն Արեն ասավ, էս շատ ա, է, պետք ա սա երկու անգամ խմենք։ Համի էս էլ թողամ։ Հա, թող ես կխառնեմ։ Սպասի, ոգոնես։ Չէ, ես կխառնեմ։ Դու, ես գիտեմ, որ դու կխառնես, բայց ստեղ ես մի հատ սենց բան եմ անելու։ Ահա, Դուր։ Էս էլ ստեղ էլ ա, տար ասիչ։ Ահա։ Էս էլ սենց կթողանք։ Մենակ չթափվի։ Կամաց, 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 աղբեր ջան։ Այ տենց բաներ։ Հա։ Հիմա էդ էլ նասելու պատմությունը։ Ծիծաղս գալիս ա, հենց հիշում եմ։ Իրոք, ուրեմն մի բան այն չի, որ չի լինում ստացվել, չի ստացվում։ Ինքն ա գալիս։ Ես եմ ստեղ, ես եմ գնում, մենք գնում ենք պրոցեդուրաների, որտեղ որ մինչև 4-ը 5-ը հաստատ ունենում ենք պրոցեդուրա, ուղղակի որ ուզում ես միտեղ գնաս, պարզ ա, ովքեր գնացել են Ջերմուկ, կհասկանան ինչ եմ ասում։ Պայմանավորվում եմ մի ուրիշի հետ, ժամերս փոխում, խնդրում, դուրս գալի, բայց նորից եմ ասում, ես մենակով չէի տաքսի վարձել, ինչի չէ, կգնայի, կշփվեի, մարդ ենք սաղս էլ մեր համար, կշփվեինք, կթողայինք, հետ կգայինք մեր տներով ու մեր Դե լավն է, դե դուրից։ Ինչը Տամազիս։ Լոխում։ Այո։ Չէ, տենց խմի։ Այդքան մի բան։ Հիմա օրը բացվել ա, փառք տանք նորից Աստծուն։ Այ, բայց լավ չի։ Հացով տանեմ այսօր իմ տղու հետ, թարմ ուժերով, ոգևորված ու ոգեշնչված։ Գնալու ենք նամաճու։ Այո, գնալու ենք, ֆրֆռանք։ Եվ կհանդիպենք տրանսպորտի մեջ։ Այո։ Ու երեխայ ա էլի, որտեղից որտեղ գալիս ենք, հասնում ենք։ Այ ինձ էդ էր հետաքրքիր, Վանաձորի հետևորդներ ջան, ինձ լա, եթե դժվար չի, գրեք, Ալինա ջան, Նարինե ջան, Վանաձոր քարտով ա տրանսպորտը, թե կոպեկով, այ էդ ինձ նենց հետաքրքիր ա։ Ստեղ օրինակ կոպեկը դե գիտեք վերացել ա, խմեցի, ես Չէ, բարմաց։ դա Դու քո մեռա ես քեզ։ Էլի դեպս այո, դու կոպեկ եմ ուզում։ Տենց ուժեղ որ անես, կարաս բաժակը ջարդես, գիտես։ Երեխին հավես ա էլի, այդ տրանսպորտից օգտվելը, քարտը ճտտցնելը, տենց մի խոսքով, ինձ թվում ա, կարիք չկա նորից նույն բանը ասելու։ Հիմա հավաքվենք, հավաքվենք, որն Ալեքսն իր գործերը մենակ ա անում, ես իմ համար սենյակում մնում եմ, ինքը չի սիրում, որ ես իր հետ գնում եմ, ասում ա, մամա, թող ես գնամ, չէ, Սրտո ջան։ Հա։ Թող գնամ, այ ֆիզային գնում եմ, բայց մյուս բաներին չէ, ինքն իր համար, իր հավեսով գնում ա։ Այդ բոլոր բաներից պրծնենք, լավ համով սոուսն ունեմ եփած, նախաճաշի բաները ունենք, ինչ ամենեմ դուրս գալ ֆրֆռալ, այնպես որ Ու տեսնենք։ կհանդիպենք տրանսպորտի մեջ, իմ շատ սիրելի բաժանորդներ, և կհանդիպենք, պակա-պակա, կհանդիպենք շատ շուտով տրանսպորտի մեջ, Բայց ես չեմ պակա-պակա։ հիշում, դու բարևել էիր բաժանորդներին։ Հա։ Հա։ Հա, Հա։ հա, ես չէի հիշում, ասում։ Եվ կհանդիպենք տրանսպորտի մեջ։ Դե խմի քո չայմայա, չայա, կոֆեյա, ես չգիտեմ էդ ինչ դարավ։ Ամեն դեպքում գնացինք։ Ինչ չանեմ։ Դու ասացնես ինձ, որ անդեդը կոֆեն կոկորդս չկանգնում։ Չեմ վրազացնում, հանգիստ խմի։ Հա, դե մեզ չվրազացնես, որ խեղդում եմ, այդ նամբերը կուռում եմ։ Այ Ալեքս, վայ Ալեքս։ Տենում ենք։ Մարդն ուզում է, երեխեն են ուզում հաճույքով խմի։ Սրտիկ։ Բայց Էմման էլ լավացավ, դե ոնց եկավ արում։ Արդեն բերանս լավ լավացավ։ Ո, սրտիկս։ Վերարում չի գալու ոնց որ։ Ավելի լավ։ Դե խմի վայելի։ Խմեմ ու գնում եմ կարայի մոտ։ Հա, սրտիկ։ Հա, կուրտկետ կհագնես նոր։ Հա։ Այ թե որ դե անջատեցի։ Հենց անջատեցի, ասում ա, դու ինձ չվրազացնես։ Այս անգամ ռեի վրա ենք։ Լեզվի վարժությունը արել ես, չէ՞։ Ընկերանի մոտ հա։ Այս անգամ ուզում եմ տենամ հլա ռ հնչյունը կարա դնի մեր լոգոպեդը, թե չէ։ Տեսնենք, տեսնենք։ Արի, տեղ ես։ Հա։ Էլի հետևորդներ ջան։ Արի, ստեղ անենք։ Տրանսպորտի մեջ ենք արդեն։ Հա, սպասում։ Ու գնում ենք պարկինգ։ Մեր հետևորդները խորհուրդ տվին, Կամ այդտեղ, կամ էլ ցանկացած մոլում Ost։ Այս անգամ գնանք փորձենք պարկինգի լամաջան։ Ալեքսի սրտով լինի, հա։ Հա։ Ուրախ ես։ Հա, ուրախ եմ, որ ինքը մեծ ինձ նկարես։ Նկարահանում եմ։ Գիտեմ, ինձ է կարասես նկարահանես։ Հիմա գնում ենք։ Նայեք, մարդը օտարերկրացի ա, կոպեկ ա տալիս, չի հասկանում, հա։ Չի գնում։ Տաքը չէ, տեսար դրսում ինչքան ա։ Հա։ Ականջդ քաշի ծածկի, մյուսը, ականջը։ Ես էլ գիտեմ, Լավ քաշի։ Ես էլ գիտեմ, այնքան կանգնեցի, դրա համար ասեցիր։ Չէ, ինձ պետք է դու նկարես, հետո ինձ նկարես 5-ի մեջ, որ ես YouTube ունենամ։ Լավ, Հա։ էս նկար։ Շատ սիրելի բաժանորդներ, ուրեմն այս մարդիկ չէին կարողանում այս քարտերով վճարեին, ապա հետո չի ճկվում։ Հակառակ պահերին բարովները չջղայնացան մարդկանց վրա։ Իմ շատ սիրելի բաժանորդներ, ես չեմ հասկանում, թե ինչի է սոպարտը լավ չի ճկվում։ Ստասի Ալեքս ջան։ Պետք է գնանք Խորենացի։ Պետք کمک می‌کنی؟ میگه من اینجا انجا شما میدم. Two people. Can you... Ահա, սիրելի հետևորդներ ջան, իմ լավ ու բարի բաժանորդների շնորհիվ իմացա, որ կարանք գնանք պարկինգ, որը գտնվում է և Կիևյանում, և Խորենացի փողոցում, մասնաճյուղ ունեն, զանգել եմ, հարցրել եմ։ Հիմա մնում է, որ գնանք ու հասկանանք ինչ է կատարվում։ Եկել ենք իջել համապատասխան կանգառում։ Արի։ Ու անցնելու ենք մայթը։ Ջան, լավ, ավտոբուսի մեջ չմնացի։ Չէ, մամ ջան։ Ու հիմա գնում ենք դեպի ոսկու շուկան։ Ոսկու շուկայի դիմացի մայթն է։ Հենց այդ մայթով էլ գնում ենք։ Այս մեր ջրային այգին։ Այս էլ սենց։ Այս կողմով է որ գնանք, գիտեք, հրապարակ կգնանք։ Բայց թե իմ ու ձեր սիրելի Ալեքսի սիրտը լահմաջոյ ա ուզում։ Գնանք ուտենք, ինչ ասեմ։ Ստե պիտի սպասենք, սվետաֆորը վառի, նոր գնանք։ Հա, այ ցուրտ ա, բայց Աստված իմ։ Ոնց եմ սիրում այս սև շենքերը։ Շատ համեստ ա։ Այս փողոցով իրանից դավոլնի գնում ա իմ տղեն։ Այս խոսքով։ Թող գնա։ Ոյ, ցուրտ ա, Աստված ջան, ցուրտ ա, ցուրտ ա։ Հա, դու գնա։ Չէ, սենց եմ ուզում գնանք։ Ուս, ուս, ուս գնանք։ Փողոցներն էլ այնքան նեղ ա, այսքան շատ մեքենաների համար։ Մարդ զարմանում էլ ա։ Նայ վրեդ չկա կթա։ Ինչ հետաքրքիր շենք ա։ Էս ինչ ա տենաս։ Էսով ա, Արտլանդ, աչքի շոշ ա, գիտե՞։ Բայց էսով։ Չէ, Չէ, ես չի։ Սպասի, նա պարկինգ էր, սա Artland չէ։ Ասուտերիքի տեղը։ Հա, բայց չէ։ Չէ, ես լամաջուն չի։ Դու տենց պարտադիր լամաջով ես Ինձ էլ ուզում։ մասիվի լամաջուն ա։ Ես մասիվի լամաջուն եմ։ Դա սպասի, մենք մասիվում չենք։ Գիտես, ես Դե всё։ Ստե Artland չէ։ Չէ, սիրում։ Ոխ, ինչ սիրում շենք հա։ Ինչ սիրում շենք հա, գոնք։ Վենի, չգիտեմ թե ինչ, շատ սիրուն է։ Վատը չի։ Այ Google-ում էս կարմիր բաններ ցույց տալի։ Արի, կարող է ես հենց սա է։ Էսա տեն։ Չէ, սա չի։ Ախր ցուցանակ որ լինի, որտեղ ինչա շատ լավ կլինի է, բայց թե ոսկու շուկան դեռ ունենք, որ գնանք հասնենք։ Այս է, այս դա ոսկու շուկան։ Այնտեղ 25 ու 2 էր, մեզ 26-ն ա պետք։ Կարող ա մի քիչ էլ ա գնալ ուզում։ Ինչ հսկայական շուկա ա։ Դե որդներ ջան։ Պարկինգ ուր ես։ Քամե ցուրտ ա վար։ Մոնա Լիզա։ Ահա, սա երևի։ Չէ, չէ։ Չէ, չէ, ես պետք է պլացում։ Հետը չի։ Հենա, փաստորեն ոսկու շուկայի մայթը մա հենց։ Գնացինք ուրեմն։ Այս պահը բռնեցնենք ու անցնենք։ Ստեղ ուրիշ տարբերակ չկա։ Լավ լամաջան, լավ հոտ-դոգ, բայց էս պարկինգը չի։ Հենա այնտեղ է կա։ Հեսա։ Էդ էլ մի մայթին։ Ստեղ է կա։ Բայց արի գնանք, դա ես մեր խորհուրդ տված տեղն եմ ուզում գնամ։ Տեսնենք, տեսնենք։ Արի բռնի ձեռս։ Չէ, կանգնի։ Կանգնի։ Գազեցի, բրծի, բրծի։ Տենանք ինչ կա ստեղ։ Հա? Հա, այս ներսի նստելու տեղը հեչ լավ է չի։ Դրսում էլ կա տեղ։ Այ ցուրտ խիամատ։ Գնա։ Հա։ Ժողովուրդ, ստեղ չկար լամաջո, դեմում կա լավագոնը։ Գնանք այնտեղ փորձենք։ Հա, հա։ Համ էլ տեղը տաք կլինի, ստեղ դրսում նստենք, պոպոկ կդառնանք սառած։ Սառած, հա, սառած, հա։ Գնանք դեմ։ Սպասի։ Այս մեր գիտես ինչ կա։ Էս մեր Լասիանը, Մետրոյի Լասիանը։ Հա, այն կողքը, հա, լավ է ջուր իրա երեխա։ Ոնց ես ջոգում, ես այդքանը չէի հասցրել ջոգել։ Այնտեղ հերթը շատ էր, ստեղ այն մարդ չկա, մարդ վախում էլ ասեմ տեղերը։ Չկա, չկա։ Ինչ ես խմում, Ալեք? Ֆանտա, կոլա։ Կոլա մի հատ, ես ֆանտա չեմ ուզում։ Մի հատ կոլա, էլի։ Չէ, մեծերից։ Մեծերից տվեք, էլի, մեծ մեծերից տվեք։ Քոքեր, ինչ անում։ Քեզ է բարի ախոր։ Լիմոն չկա։ Հա։ Համով ա։ Ամա, շատ համով էր, մամա ջան, քեզ ամ շատ-շատ գոհ եմ, ապես որ ինձ նամաճողերից։ Սիրելի հետևորդներ, ինձ թվում է արդեն հասցրել եք Ալեքսին ճանաչել, չէ՞։ Ու առանց իմ ասելու, առանց դես ու դենի կերանք, վերջացրեցինք։ Նախ շատ զարմացա, որ անգամ սկի մեր փռում են, երբ որ վաճառում են լամաջան, կիտրոնն էլ հետն ա պարտադիր։ Եթե մարդ են չի էլ ելնում, նախօրոք զգուշացնում են։ Ստեղ հետո չկար հետը, բայց ընդհանուր լավն էր, վատը չէր։ Ոնց լինի, մի անգամ էլ են օստերը կփորձենք օստերից։ Ու երբ որ կերանք, վերջացրեցինք, ասում ա՝ մամա, շատ ապր ես։ Այնքան սիրուն ու շուտ-շուտ ասավ, չկարացի այդ պահը ֆիքսեմ։ Հիմա, քանի որ շատ, շատ, չափից շատ ցուրտ է Երևանը, այն որ ես չեմ էլ վռազում, չեմ էլ ուզում ստեից ուրիշ տեղ գնամ։ Ուզում եմ City մտնեմ, լավ աշառնեմ ու գնամ մեկ էլ այն փոքր կլոր հացիկներից, նախաճաշի համար շատ հարմար է, առնեմ։ Այնքան ես ինձ լավ եմ զգում, որ ասում ա գոհ եմ, որ բերեցիր։ Փաստորեն տենց սրտով ուզում էիր։ Հա, սրտով էլ էի ուզել լամաջոն, ֆանտա կոլան, մի հատ։ Ու լավ։ Հետաքրքիրն է նա, ես դե ինքս թանը չեմ սիրում, բայց Ալեքսը խմում է։ Թանն են անկյունում կար, ապարանի թան էր։ Ասում եմ՝ Ալեքս ջան, այ պիցցա էլ կա ստեղ, Ալեքս, տես, չգիտենք։ Ես գիտեի, որ Դու էս է նկատեց, պիցցա, հա։ էլի։ Բանա, տեսա ինչ էլ սիրուն ա իրոք։ Շատ սիրուն, դա ոնց են հայ տաշի պիցցան, չէ, ոնց շատ։ Էս էլ էս փողոցում կա, էլի, ասես։ Հա, հա։ Էս փողոցում մեր համար խամ ա։ Երևի մաքսիմում երկու անգամ եմ սենց եկել։ Վերեցնում։ Ոսկու շուկա։ Տենց։ Այ ես էլ վախեցա։ Վախեցա, հենց իմացար կորա։ Չէ։ Ես իմացա, որ լավ է սարքել են տաշի պիցցան, Հա։ մալադեց։ Մի ոտ գնանք City։ Լավաշ վերցնեմ ու հետ սենյակ, որովհետև ցուրտ ա, ցրտին էլ անիմաստ ման գաս, ընդամենը պետք ա վիրուս շալակես, ուրիշ ոչ մի բան։ Էդ էլ պետք չի ինձ։ Այ տենց բաներ։ Սիրելի հետևորդներս։ Չհետաքրքիր ա։ Այն պահի տակ, որ ոնց որ Գիքորո քաղաք գնացած, այս անկյունը вообще այնքան հետաքրքիր ու սիրուն է, հավեսով հեքիաթի սպիտակ տունիկը։ Ոչ թե տնակ, այլև տունիկը, որովհետև տնակի նման չէր էլի։ Բազմահարկ սենց էր։ Էլը դեից ինչ տնակ։ Սուրճ չեմ ուզում, դրսերում խմեմ, որովհետև մերն ուրիշ է։ Ամառը հա էլի սառը խմում ես, կամ պետքի դեպքում, որ արդեն զգում ես էլ չես դիմադրում, հա, շունիկ, սիրուն շունիկ էր։ Ահա։ Տրանսպորտ, դու էլի ուզում ես ավտոբուս նստես, ախպեր։ Ես կուզենայի։ Ինչ անենք, ավտոբուսով գնանք ավտոկայան, ընդերից նոր 24 սպասենք։ Իրան ասեմ, կանգ քանի չի գնաց, եթե չեն հենց գնա, դրել ու գնում է։ Գնաց։ Ոչինչ, էլի կգա։ Հա, անպայման գնում ենք կանգ ու գնում ենք ավտոբուսով։ Ցուրտ է, երևի կլինի 4-ը։ Նշած երկարան բաժանորդների տրանսպորտի մասին ասեմ։ Նշած երեք բաժանորդը, որ ես մաման գնանք կանգ, ընդյան 5-ը գա, 6-ը գա։ Չէ, մամա։ Հա։ Եվ կհանդիպենք 5-ի մեջ, էй, դե մասի էլ նկարեց ինձ 5-ի Չէ, մեջ։ ասիս հերիք է։ Տեսան, Այդքանը բաղրասի հերիք։ ուշացանք։ Չենք ուշանա, լիքն են։ Ոչինչ, կանցնենք, ես մեր փողոցն է ու մեր ճանապարհն է։ Հիշում ես, որ ուստեղ թատրոն էիք եկել դասարանում։ Հա, հիշում եմ։ Ոնց է, չես հիշում։ Չաթինյանի հետ եկել էինք։ Հա։ Թատրոն, այո։ Ես պարտադիր սիրում եմ իրանց, որ նստեմ, թե ուզում ես ալ նստեմ։ Արի։ Իսկ պետք է տրանսպորտի կանգ առ, ես կանգ առեմ։ Ոտքով չեմ սիրում։ Այ 24-ը գնաց։ Ոչինչ։ Հետո մի բան ասեմ։ Ցերեկները ավելի լավ է աշխատում տրանսպորտը, նամանավանդ այդ 24-ը։ Այն ինչ որ 6-ից 7-ից հետո է, խայտառակություն է։ Դրա համար աշխատում են, Տրանսպորտը վաղուց աշխատում, արի, արի անցեք, ես մեր աշխատում են, որ ճանապարհն է։ բան լինի, Արի, շուտ վազենք։ շուտ վազենք, քանի տրանսպորտը չի գնացել։ Բլեն Լավ տրանսպորտը։ պրծանք։ Աշխատում եմ մինչև այդ ժամերը գործերս վերջացնեմ, այ որ արդեն սկսեմ ինձանով էլ զբաղվելը, այդ վաղ կուզեմ չուզեմ, ուշով պետք է։ Իսկ հիմի էս մի շաբաթը տղուս ձեռը բռնած, մեր հավեսով ման գանք էլի։ Կգնանք կանգ։ Ասաց Արուս Կավկազին սաղ սուտ ա, էդ պի մնա։ Շատ երկար է, լավ կանգնած է էլի տրանսպորտը, հա։ Լավ է կանգնած է։ Բա, Շատ երկար բաններ չէ, մամ։ հա, սրտո ջան, Ու հա, գնաց։ պիտի սպասի։ Ոչինչ, ուրիշ է գնա։ Այստեղ պիտի սպասենք, մինչև Մինչև դա։ սվետաֆորը կանաչ։ Ահա։ Այնքան եմ ծիծաղել, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն City-ում, դա ինչպես միշտ գիտեք, հերթ ա։ Մենք էլ եկանք, Ալեքս ջան, արի որ անցնենք։ Բայց ուժեղ մեքենաներ ունեք։ Անցումով ենք անցնում։ Տես, որ սենց ապահով ա։ Ուրեմն City մտնողը էտա գիտեք, որ չի կարում։ Ես մտել էի ընդամենը նախաճաշի հացիկներից առնելու կամ սենդվիչի կամ նախաճաշի վերջը։ Տեսականին շատ ա, Ալեքսս հավես ա անում։ Մի խոսքով, ու ասի լավաշ առնեմ, եկցել եմ, որոշել սենյակից դուրս չգամ, տենամ որքանով կստացվի։ Մեր առևտուրն արինք, ձգում ա ինձ մի այլ կարգի, հաճարի հետ մամա խավիար եմ ուզում, տեսա, Պամելան ակցիա էր, ասի մի հատ վերցնեմ։ Մի խոսքով, դառավ մի հատ սենց տոպրակ, մանավանդ որ մի տեղը մեզ, որտեղ էլ մենակ չես, իսկ մա իրար հասկացանք։ Էտա, ու մտնես City, չգնաս ամանեղենի բաժին, իմ համար դա անհնար երևույթ ա։ Նայեմ, այ, մի հատ հարմար բան կար, գրաֆին, ասի աչքիս, ես դրան առնեմ, դիզայնը դուրս շատ եկավ, սենց արդեն տնտղան փորփրում էի, մեկ էլ ասում եմ ինչքան լավ ա էլի, բարի մարդիկ կան, Կեր աշխատակիցն եկել ա, ասում ա, ինչ եք վերցնում, իրիկունը զեղչվելու ա։ Լավ զգացի, շնորհակալությունս հայտնեցի, եկա, Ալեքս ջան, տես ոնց կգնաս։ Ահա։ Շնորհակալությունս հայտնեցի, եկա, արդեն դրամարկղի մոտ նայում եմ, ոնց են ժպտում մեզ, այն ոնց են ժպտում մեզ։ Ալեքս, ում տեսանք։ Բաժանորդներ։ Մամա ու աղջիկ շատ բարեհամբույր Գերմանիայից էին։ Այ, ինչքան հաճելի ա, սիրելի հետևորդներ։ Այն ինչքան եմ ես ձեզ շնորհակալ։ Ախր էդ ինչքան ջերմություն եք դուք մեզ տալիս։ Ախ, շատ ապրեք։ Իզուր չէ էլի, որ ասում եմ, շնորհակալ եմ, որ հենց դուք եք մեր հետևորդները։ Դրանք հո հենց նրանց խոսքեր չեն։ Այդ վաճառողը, կասիրը, հա, սենց ասեմ, տղա ա, հետաքրքիր աչքերով նայում ա, ինք ասամ, որտեղ մենք ենք կանգնած, հտե մարդիկ են նայում։ Մի հատ հավես պահ, տաքություն, ջերմություն, ընտիրություն, ջերմ հարաբերությունները հենց դրանք են, որ կան։ Մուա! Շնորհակալ եմ ձեզ։ Այ, ուրախացա շատ։ Բա, այ տենց բան էր։ Հիմա գնում եմ կանգ առ։ Այ, ապա մսելի մզուսնեմ, օ։ Հա, ցավդ տանը։ Ալեքսը դեռ։ Բայց ոնց է լավ, որ դու հենց լամաջո ուզեցիր, այ դրանց եմ ես զարմանում։ Հմի գնանք, արի, հմի գնանք մեր կանգ առ, ախպեր։ Ալեքս, մեր համարը 24-ն ա, ախպերություն։ Օй, ցուրտ ա, ահավոր, ահավոր ցուրտ ա, ահավոր։ Այն որ մի րոպե շուտ ուզում եմ գնամ սենյակ, այդքան ցուրտ ա։ Հա, քանի պրոբկի ժամ չի, 6-ից մինչև 7 անց խայտառակություն ա։ Դրա համար ուզում եմ այդ ժամերը չընկնենք։ Բա ուշանում է։ Բա ինչ անեմ։ Թևս պոկեց ծանր ա։ Ավտոբուսը մե խցկոց, բթոց։ Գիտես էլ ինչ լավ ա։ Էս մեր հրեն մեր Չէ, էն պետք չի։ Էն հինգը են, որ Պետք չի, Ալեքս։ Հա, գիտեմ։ Գամ շատ շուտով, պակա, պակա։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, բարով, խերով եկանք հասանք մեր սենյակ։ Ուրեմն, այս ինչքան շատ եք սիրում դուք մեզ։ Այդ ասիթիում հետևորդներ տենալուց հետո առավոտից էլ մի հետևորդուհիս, այ ներողություն չեմ հիշում ով, որ տեսել էին գլխարկ եմ փնտրում ու հա չեմ գտնում, չեմ գտնում, Instagram-ում ինչ որ թե հոլովակ էր ինձ ուղարկել, որ բայց այս շարֆով երևի դե չի լինի, շարֆ կապելու ձև, այսենց որ ինքը դառնում է գլխարկ, էլ ինչի սա պետք գլխարկը, եթե պետքի դեպքը կարամ սենց անեմ, մազերիս տեսքն էլ այդքան չընկնի, սիրելի հետևորդներ։ Ապրեք դուք, որ այդքան հետևողական ու լավն եք։ Մի խոսքով, էս են բրչյա շալերը, որ ունեմ, նրանով պարզա ավելի լավ կլինի, բայց կրկին ու կրկին անգամ պաչիկներս ձեզ։ Մի եկեք, մամա ջան, ցույց տամ իմ գնումները։ Սենց հացիկ, վայ, սխտորի հոտը եկել է։ Նայեք, բան մեջ եմ առել, նորմալ, հայ 6000 դրամ ես ծախսել եմ։ Այս հացիկների մի հատը կարծեմ 110 դրամ է, թե ինչ հա, չգիտեմ։ Էդ է տա։ Ոյ, մամաչկի, էս էսա։ Սա շատ հարմար է, երշիկ, վիչինա, պանիր, Ալեքսի սիրած։ Տենց բաներ է դռնել։ Ուրեմն ինչքան էի ծիծաղել, դե սեփական տանը ապրող մարդիկ լավ կհասկանան ինձ։ Էս այն շորերով տանձն ա, իրա պիտակի վրա ցույց ա տալիս, հա, չէ, հա, պիտակի վրա էս չինական տանձ, չինական շորերը պրծանք, հերթը հասավ չինական մրգերի։ Հեչ չգիտեմ, համով ա, համով չի։ Էս երկու տանձիկն եմ առել։ Շատ սիրուն շորերը հանել եմ, տկլորացրել եմ, որ ավելորդ բան չլինի։ Կիլոն 1180 դրամ, երկու տանձին 680 դրամ եմ տվել։ Այ թե փողերս ուր ա գնում։ Մի հատ Ալեքսի անազիստի սառնարան։ Հա։ Artfood, Artfood-ը շատ եմ սիրում։ Հուսամ մի օր այս ֆիրման էլ ինձ կնկատի։ Ժողովուրդ, շատ համով են սարքում City-ում սրանք։ Գինն էլ բավականին բարձր է, 3990 դրամ, բայց այս երեք կտորը 1000 քանի դրամի պատմություն ունի։ Սրա հետ պարտադիր վերցնում ես գազար ու լավաշով ընտիր առնեմ։ Կորեական աղցանն եմ վերցրել, կիլոն 2490 դրամ, ասում ենք էլի գազար, բայց գազարն էլ արժեք ունի ու շատ, շատ, շատ համով է, կծու տեսակը, որ փորձեք, վստահ եմ հավանելու եք։ Մի հատ, օպա, պամելա ենք առել, այսենց տրամադրությունս այսօր լավն ա, չգիտեմ ինչի հետ ա կողքը։ Ու այս ամենի պատճառը այս լավաշիկն է։ Լավաշի հետքերով գնացի, այսքան բանն առա ու եկա։ Քանի որ իմ բալեն սառնարանի հացմացը չի սիրում, ես էլ սենց եմ անելու։ Ստեղ եմ դնելու։ Վաղը սենյակից դուրս չենք գալու, Ալեքսս, Ինչի՞։ որովհետև այսօր դուրս եկանք, հերիք ա։ Մյուս օրն էլ տենանք ինչ կլի։ Մյուս օրն էլ շաբաթ ա, մի հետաքրքիր բան կմտածենք, սիրելիներս։ Ոյ, մայրիկ ջան, տես, բակն ու դուռը լի։ Ինչքան սպիտակ։ Թիթեռ է գալիս։ Էս էլ էստեղ։ Ահա։ Տղուս հեռախոսի կոդն եմ փոխել։ Չես փոխել։ Հա-հա-հա։ Դե բացի։ Չես փոխել, դու սուտ ես Դե խոսում։ այն կողմ գնա։ Դե առ բացի, եթե չեմ։ Չէ, բացի դու։ Դու բացի, դու փոխեցիր իմ կոդը։ Ես Միքայելին կասեմ ուրիշ կոդ կփոխի։ Որ իմ կոդը չփոխես։ Բացեցի, մի րոպե։ Չդնես։ Դնես։ Առ սիրունս։ Ես կասեմ Միքայելին, որ ուրիշ կոդ փոխի, որ Էս էլ էսպես։ Չգնաս դուրս, փակի դռանն էին։ Փակի դուռը։ Ես Միքայելին Շատ, կասեմ, շատ որ ցուրտ է։ որ չփոխես։ Էն մի տոպրակն է լավ է։ Մաշտոցի պողոտայի վրա, սիրելի հետևորդներ, չէ՞, էն Բրանդ Քենզի, Մամ, կարամ հարցնեմ, դու ես իմ կոդը փոխել։ Բրանդ Քենզի խանութ կար։ Ալեքսիս հետ ասի մտնենք։ Մտանք։ Ու մի հատ այս կրուասաններից վերցրինք տարբեր տեսակի։ Բրանդ Քենզին սուպեր է, էլի։ Կարամելային, վանիլային։ Ճիշտ եմ, չէ՞, ասում, թե թարսուշի տակ եմ, չէ, այս շոկոլադ, այս վանիլ, թարսասի ու կարամել։ Ամենքից էս է կարամել, որ ինձ ճիշտն ասեմ, ինձ հետաքրքիր է վանիլը։ Մամա, այմա։ Ո՞վ կրուասան։ Կրուասան։ Կարամ ասամ։ Ասա, Ինչի՞ սիրուն։ ես իմ կոդը անում, ասելով փոխում։ Չափը էս ձևի։ Վանիլայինը ոնց որ լրիվ ուրիշ բան է, տես։ Հետաքրքիր էր։ Չէ, ես Միքայելին կասեմ, որ ուրիշ կոդ փոխի, որ իմ կոդ չփոխես։ Իրոք հետաքրքիր էր։ Մի խոսքով, այս ամենը հավաքեմ ու տեսնեմ ինչ ենք անում։